Otniel germer Jesus Christos, amen. Aermer porheginus yes, surp yeritsyanko, yegesyal kayutyunko, yeritsin gamko, vorbes hegin sevegri, ez hatsmer hanabasor tur mez aysor, yev tomes es bardismer, vorbes sev mek, tonk meros bardabanats, yev mitaneres mezi porchutyun, ayl prigayz mey charen, zikoyal kayutyun yesorutyune park, avityans hedenits, amen. Եվ եւս խաղթյալս Տեր Աչեսու, ընկալգեց սո եւ օր մյա, օրություն եւ փառքոր եւ որ թե հոգին սրբով, այժմ եւ մի շվավիտ հրանս ավիդենի։ Sanat si sale gozem, yeme
miște oamenii sau de nisa mea, sau au Habite nagan, anuskiz, animan aliastvats, anhaskan alikhorut. Barekhnam hayr, miatsin vortsutsnogh surp hokunarakhov, vor keznits yelnum e yev latsnum bolor araratsnerin. Dutes, vo amenakarogh zorutyam getnitsogh vertsnelov, stegzetsir martsun. Եվ նրան բնագեցրիր առանց աշխատանքի մաք ու անմաք կյանքի մեջ, եւ քո դրած պատվերի համաձայն նրան թույլ տվիր առանց ամաչելու ապրելու փափուկ դրախտում, սակայն չարանախանձելով նրա մեծ փառքին, որն աստացել էր քո բարերարությունից, խափեց նրան զանազան անհասանելի ցանկություններով. Եվ մարդ իր փառքը չպահեց ու մեղանչելով հեռացավ քեզանից Տեր. Իսկ երբ մարդը խախտեց քո պատվիրանը, դրախտի փափկությունից նրան դուրս հանեցիր, նրա տխուր և մեղանչական մարմնին կաշվեց ակուսներ ակցրիր ու որոշեցիր, որ նա վերստին հող դառնա. Եվ այժմ բարերար ու բազմողորմ Աստված, ընդունիր նորոգ հանգուցյալ Հասմիկ Ղարիբյան ծառայի հոգին, որն ավարտեց երկրի վրա իր պանդխտության ժամանակը, ու ստացավ իր աշխատանքների և աշխարհին խեղդող երազային խաբեությունների հատուցումը, քո երկնային արքայության մեջ դասավորիր նրան սրբերիդ հետ, որտեղից հեռացված են ցավերն ու նեղությունները, ուր քո բոլոր ընտրյալները մշտապես երջանիկ են, ուրախությամբ տեսնելով քո աստվածային փառքը, նրանց է դասավորիր Տեր այս հանգուցյալի հոգին, որպեսի մենք նրա հետ միասին փառավորենք քեզ, օրը որ դու և Սուրբ Հոգուդ հետ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։ Հայր մեր, որ երկնքում ես և երկրի վրա ու ամեն բանում, թող քո անունը սուրբ լինի մեր վրա, թող քո գամքը լինի ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա, քո անունը հավիդյան թող պարապանվի, դու պատրաստեցիր մեզ համար հանգիստ երկրային դարաբանքներից անանց և անապագան կյանք, քո սրբերին փրկեցիր խավարի իշխանությունից և փոխադրեցիր սիրելի որդու մեր դեր ու փրկիչ Հիսուս Քրիստոսի արքայությունը, ընդունիր և հիմա մարդասեր դեր աղաչում ենք քեզ, Հասմիկ Ղարիբյան աղախնույթ հոգին, քո հանգստության մեջ և հաշվիր սրան քո սրբերի տվի մեջ, քո միածին որդու ու նորոգող Սուրբ Հոգու միջոցով, որ ետ քեզ ամենագալ հորը թվայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն։ Ալելույա, ալելույա, ահա սահմանդե իմ օրերին, և կարողությունս ոչինչ է իմ աչքում, բոլորովին ոչնչություն է ամեն մարդ, որ մարմին ունի։ Այս ընթերցումը Պողոս առաքյալի կողմից Կորինթացիներին գրված երկրորդ նամակից է։ Օրհնյալ է Աստված, և հայրը մեր Հիսուս Քրիստոսի, հայրը գտությունների
եւ Աստված ամենայն մխիթարության, որ մխիթարում է մեզ մեր բոլոր նեղությունների մեջ, որպեսզի մենք էլ կարող լինենք մխիթարելու նրանց, որոնք ամեն տեսակ նեղությունների մեջ են, այն մխիթարությամբ, որով մենք ենք մխիթարվում Աստծուց, որովհետև ինչքան որ շատ բաժնեկից լինենք Քրիստոսի չարչարանքների, նույնքան եւ Քրիստոսի միջոցով մեր մխիթարությունն էլ առավել կլինի։ Քանզի եթե նեղություն ենք կրում, այս ձեր մխիթարության եւ փրկության համար է, եւ եթե մխիթարվում ենք, այն ձերային մխիթարության համար է, որ համբերությամբ կրել է տալիս այն չարչարանքները, որոնցով եւ մենք էլ ենք չարչարվում, եւ ձեր հանդեպ մեր հույսը հաստատուն է, քանզի գիտենք, որ մասնակից եք ինչպես չարչարանքներին, այնպես էլ մխիթարության։ Ալելույա, ալելույա, զայնի մոյ եսարդեր կարդասե, զայնի մի մոր ասպաս, եվ նա եսար ագիս։ Ալելույա, որդի, աղջոն ամենեցով, եվ ընպոտ երկու ածության գլվարով, care vor fi marto arnel ansne e vocinci, e de voci de sanice, sair în zi arme, zizorai mame, azunoni vor fi de mine mame, gorze, zihar sire zorti, e zamerai în stuțare, nu v-ați gorzos, în bordu pe zarmara, zi vorbesc, hai, harțanez, mărialez, Եվ ընդայի արդեն նրբես եւ որդի զորս գամին կենդանի արդեն Եվ ոչ է թե հայտատի զոգ այլ զամեր այն դատաստան ետ որդվոյում Զի ամեն է կյամ ատվես էր զորդի որվես պատվել ես հայրեն Որ ոչ պատվես զորդին ոչ պատվես հայր Zaraki chenora
անկուցելով Քրիստոս ասված արահանքի սեփորություն եւ մեզ մեղավորակի շնորհիած ողություն հանցանած եւ եւս խալքյանս Տեր աճեցու վասն անցալով քույն աճեցու կսպրգիչն մեր Քրիստոս ձեզ նա արդարսն դասես ցեմ եւս մեզ գեցուցե շնորհի ողություն յուրո ամենագալ դեր աստված մեր գեցո եւ ողորմյան Der vor mi ja, der vor mi ja, der vor mi ja.